պետք է ավելի այսպես մեծ ծրարի մեջ դարձնել, ավելի մեծ մեծ փաթեթի այս Թուրքիան վերածելու նախագահական կառավարման ձևի, որովհետև բացի դա թե քաղաքական հարցն է այստեղ, կարևոր է նաև Էրդողանի Թուրքիայի ազգային մեջում ստանալ ձայների ճնշող մեծամասնություն, որպեսզի կարողանա այդ համանդրական փոփոխությունները հենց լուծել խորհրդարանի ներսում եւ ոչ հանրակրկիտ միջոցով։ Ուստի բոլոր այս քայլերը եւ Դավութովի հերացումը եւ անձնական մտելությունը զրկելը հետապնդում են նույն այդ նպատակի հասնելու համար այդ նպատակն է հետապնդում։ Ուստի սա կարելի է դիտարկել մի քանի տեսանկյունից եւ իհարկե քրդերը այսպես բավական Էրդողանի միակների վրա ազդում են իրենց գործունեությամբ եւ նրանով, որ քրդերը հանդիսացան եւս մեկ գործով, որպեսզի Էրդողանի ուսարցությունը ճշող մեծամասնություն չկազմի խորհրդանում, այնպես որ պետք է մի քանի տեսանկյունից հարցին